Levan Doholian, Arachin Khosapokh. Հարգելի կառավարություն, հարցը, որի մասին կցանկանայի խոսել, արդեն բարձրաձայնել եմ, սակայն անհրաժեշտությունից և կարևորությունից ելնելով, ևս մեկ անգամ ձեր ուշադրության եմ հրավիրում. Շենգավիթ համայնքի ամենածանրաբեռնված ճանապարհներից են Գարեգին Նժդե փողոցի և Արշակունյաց պողոտայի հատման խաչմերուկը և Բագրատունյաց Արշակունյաց պողոտաների հատման խաչմերուկը, որոնք համայնքները իրար կապող, նաև տրանզիտ դերակատարում ունեն, ինչպես նաև բեռնափոխադրող բազմաթիվ մեքենաներ օգտվում են այս ճանապարհներից. Օրվա հիմնական մասը խցանումների և անանցանելիության հետ մեկտեղ բազմաթիվ ճանապարհատրանսպորտային վթարներ են տեղի ունենում գերծանրաբեռնվածության պատճառով։ Հնարավոր չէ այս բանուկ խաչմերուկներում կառուցել էստակադա, դրան զգալիորեն կթեթևացնեն և անցանելի կդարձնեն այս խաչմերուկները, նկատի ունենալով, որ մայրաքաղաքում էստակադաների կառուցման և դրանց արդյունավետ աշխատելու օրինակներ արդեն ունենք, և առհասարակ ինչպիսի հեռանկարներ կան այս ուղությամբ։ Ընդհանրում է հարցը գրավոր ներկայացնենք, որպեսզի կառավարությունը կարողանա աշխատել և պատասխանել։ Արամ Մանուկյան, երրորդ խոսափող։ Հարցս վերաբերում է Երևանի ջեկի պարքին։ Ինչու է առաջացել այդքան մեծ պարտք, շուրջ 52 միլիոն դոլարի, երբ անցյալ տարի ավելացել է հուսանքի գինը շուրջ 7 դրամով, գազի հանձնաժողովում, որ մենք ուսումնասիրում էինք գազի մատակարարման խնդիրը, այդ ժամանակ ջեկը չուներ այդպիսի պարտքեր, և հստակ պատասխան եմ ուզում, այս ընթացքում ջեկը ոչ իր գործունեությանը ծառայող պարտքեր փակել է, թե ոչ, մասնավորապես Վանաձորի Քիմպրոմին և Նաիրիտի պարտքերը 100 միլիոն դոլարի չափ, ինքը պարտքել է, մարել է, թե ոչ, դա եղել է կառավարության որոշումով, թե ոչ, և հաջորդ հարցը, հուլիսին հայտարարվեց, որ Գազպրոմին մենք պարտքենք ջեկի մասով 53 կամ 52 միլիոն դոլար։ Օգոստոսի 31-ին էներգետիկայի նախարարը հայտարարում է, որ այդ պարտքից մնացել է 33 միլիոն դոլարը։ Ինչ է տեղի ունեցել այդ մի ամսվա ընթացքում, որ 20 միլիոն դոլարով պակասել է այդ պարտքը, եթե այդքան պարտք փակող ենք, և այս ընթացքում ջեկի հոսանքը առնվել է, ինչու առաջացավ է 53 միլիոն դոլարը, և ազատության ժուրնալիստին էներգետիկայի նախարարը 3 անգամ նույն հարցին, թե ուր է գնացել այդ գումարը, իսկ մեր հաշվարկով այդ գումարը այս ընթացքում վաճառված հոսանքի գինը մոտավորապես կազմում է 85-89 միլիոն դոլար։ Եթե 85-89 միլիոն դոլարի ձեր ապրանքը վաճառվել է, պետական հիմնարկի ապրանքի մասին եմ խոսում, վաճառվել է, ապա ինչպես է, որ և ապրանք այդքան արտադրվել է, վաճառվել է 90 միլիոն դոլարի, դրան գումարած էլ առաջացել է 53 միլիոն դոլարի պարտք, և եթե դուք արագ մուծող եք, ապա այս երկու ամսվա ընթացքում, մի ամսվա ընթացքում ո՞նց փակվեց այդ 20 միլիոն դոլարը, ո՞ւր են գնացել այդ գումարները, ճիշտ են արդյոք այս խոսակցությունները, որ կառավարության որոշումով այլ տեղեր են մուծվել, կառավարության որոշումով համաշխարհային բանկից պարտք ենք վերցրել այս ընթացքում, և ձեր ասելով նաև այդ պարտքը կփակվի մեկ տարվա ընթացքում, ինչպես կարող է փակվել պարտք մեկ տարվա ընթացքում, երբ նույն պայմաններում այդ 53 միլիոն դոլար պարտքը կուտակվել է, այս ֆինանսական խառնաշփոթը դու կարող ես խորհրդան բացատրել, որևէ մեկը կարող է մեզ հստակ ասել, ինչու է առաջացել այդքան լուրջ, այդքան մեծ պարտք, ուր է գնացել այդ գումարները, և ինչու ենք մենք լրացիչ բեր վերցնում, ես լա չգիտեմ երկու հատ վարկ կարծեմ գնաց, անցյալ տարի խոսում ենք մի հատ 30 միլիոն դոլար վարկի մասին, ջեկի համար հիմա 20 միլիոն դոլար վարկի մասին, խնդրում եմ պատասխանել այս հարցին։ Հարցին կպատասխանի էներգետիկայի և բնական պաշարների
նախարարի պաշտոնակատար Լևոն Յուլյանը։ Շնորհակալություն, սկսեմ վերջից, դուք նշեցիք, որ նախորդ տարի քննարկվել է 30 միլիոն վարկային ծրագիրը, այս տարի 20, նման բան գոյություն չունի, 2016 թվականին ազգային ժողովը վավերացրեց համաշխարհային բանկի վարկային ծրագիրը, որը կոչվում էր Երևանի ջեկի և ատոմակայանի ֆինանսական առողջացման ծրագիր։ 2-3 րոպեի ընթացքում բոլոր ձեր հարցերին պատասխանել բնականաբար կլինի անհնար, ընդամենը ես ասեմ, բավականին մեծ փաթեթ էր բոլոր վերլուծություններով, պարտերի առաջացման հետևանքներով, ամեն ինչ այդ ծրագրում կա, որը նույնպես կա ազգային ժողովում։ Ընդամենը նախարարությունը իր կողմից նույնպես վերջերս մշակել է լրացուցիչ ծրագիր, ֆինանսական հոսքերի կառավարման, ծախսերի արդյունավետության բարձրացման առումով 52 միլիոնը, ինչ-որ դուք նշեցիք, օգոստոսի 1-ին եղել է, օգոստոսի վերջին 33.6 է եղել, դա ընդամենը 52 միլիոնը, դա լրատվության կողմից նշված ուրեմն գումար է։ Այս պահի դրությամբ ես նույնպես կարամ կրկնեմ այն, ինչ մինչև այս նշել եմ, որ ֆինանսական առողջացման ծրագրի արդյունքում մենք 2017 թվականի օգոստոսի 1-ին, որի տակ դրված է մանրամասն ֆինանսական, ծախսային և գործունեության արդյունավետ կազմակերպման հաշվարկներ, կունենանք առողջ և ներդրումային ինքնուրույն ծրագրեր իրականացնող Երևանի ջեկ։ Արձագանքի համար Արամ Մանուկյան, երրորդ խոսափող։ Բարի Հելյան, դուք կամ երրորդ կամ չորրորդ նախարարն եք, որտեղ կանգնել եք ու չեք պատասխանել, կոնկրետ հարց եմ տալիս, ես թիվ եմ ասում, կամ ասեք սուտ եմ ասում, կամ ճիշտ եմ ասում, ջեկը վաճառել է 89 միլիոն դոլարի հոսանք, պարտք է ունեցել 52.3 միլիոն դոլարի պարտք, նշանակում է այդքան մուտք եղել է, այդքան էլ պարտք կուտակվել է, այդ գումարը կիրացվածում է 150 միլիոն դոլար։ Եվ դուք այստեղ պարլամենտում չեք ներկայացնում, թե 90 միլիոն դոլարը ոնց է առաջացել։ Ես ձեզ ասում եմ, որ դուք տվել եք կառավարության որոշումով Քիմպրոմին, Նայրիտին 100 միլիոն դոլարի վարկ։ Այդպես է թե ոչ։ Եվ հաջորդը, այստեղ դուք ժամանակ ունեք և այստեղ պարտավոր եք պատասխանելու։ Դուք ժուրնալիստի հարցին անընդհատ պատասխանում եք։ Ես ընդամենը Հայաստանի Հանրապետության էներգետիկայի նախարարն եմ, նման հարցերով դիմեք այլ մարմիններին։ Դուք կառավարությունը չեք ներկայացնում էներգետիկայի համակարգում։ Ժողովրդին մեզ ինձ հետաքրքրում է, այդքան եկամուտներ ստանալով հանդերձ, ինչու ջեկը պետք է 1 տարվա ընթացքում կամ 2 տարվա ընթացքում 53 միլիոն դոլարի պարտ կուտակեր, ուր ա գնացել այդ գումարները, պարզ չի, հստակ չի, ինձ ասեք կամ ես սուտ եմ ասում, կամ ես տեղեկությունը սուտ է, կամ բացատրություն տվեք այդ ինչ գումարներ են։ Դուք խոսում եք բացարձակ թվերով, փաստորեն ջեկը վաճառել է 90 միլիոն դոլարի հոսանք, բնականաբար ինքը ուզնեցել է ծախսեր և գազի և աշխատավարձի և մնացած այլ խնդիրներով։ Նորից եմ կրկնում, ինչ է արել ջեկը, պարկերի առաջացման պատճառը ինչում է կայանում, վերցրեք վարկային ծրագիրը, մանրամասն նայեք, ինչ վերաբերում է իմ պատասխանին, որ ես ընդհանրապես էներգետիկայի նախարարն եմ, նույնպես, եթե հարցադրումը այդպիսին է, ես նույն պատասխանն եմ տալի, երբ ինձ ասում են հանցագործություն տեղի ունեցել է թե չէ, կոռուպցիա տեղի ունեցել է թե չէ, ես պատասխանել եմ հետևյալը, ես ընդհանրապես էներգետիկայի նախարարն եմ, և զբաղվում եմ էներգետիկայի զարգացման խնդիրներով, նման հարցերով դիմեք այլ ատյաններին, որոնք իրավասու են ձեր հարցերին պատասխանել։ Այսքանը, շնորհակալություն։ Տիգրան Ուրիխանյան, երկրորդ խոսափող։